շատ եմ սիրում ցանկացած այն վայրը, որտեղից շատ սիրում տեսարաններ է բացում եւ դու այդ գրանյա, որտեղ կանգնած ես, հասկանում ես մի քայլ առաջ, մի քայլ հետ, ինչ է գախված։ Եվ ադրենալինը եւ ազարտը ուղղով միշտ հսկես իրավիճակը եւ հասկանաս, որ այդ ազարտը թույլ չտա անել անողելին։ Պետք է գտնես քո այդ ներքին նոտան, ներքին լարը եւ հասկանալ, որ երաժշտությունը քեզ լիցքաթափում, հանգստացնում։ Ամենասիրած խաղերից մեկը դա մաֆիա խաղն է, հոգեբանությունը հասկանալու ուրա մարդ իր սուտ խոսալու դեպքում ինքն իր ամոցը դրսևորում։ Մրցումից հետո փորձում ենք մաքսիմալ ինչքան ժամանակ ունենք զբոսնենք եւ ծանոթանանք տվյալ քաղաքի երկրի մշակույթի հետ։ Մաքսիմալ փորձում եմ ազատ ժամանակը տրամադրել ընտանիքի։ Ցանկացած այդ ժամանակ, երբ որ չեն հավատում կամ երբ որ կոտրված եմ, ես ինձ զգում հասարակությունը, որ ճնշում է, որ ծադրում, դա իմ մեջ միանգամից ստիմուլ է առաջացնում ապացուցել հակառակը։